Մայրաքաղաքում համատեղ իրականացվող սոցիալական կարևորագույն ծրագրերից եւս մեկի՝ Մուրացիկ թափառաշրջիկ բռնությունների ենթարկված ու ծնողական խնամքից դուրս մնացած երեխաների աջակցության ուղղությամբ տարվող աշխատանքներին ծանոթանալու նպատակով քաղաքապետ Տարոն Մարգարյանն այցելել է նաև Հայօգնության ֆոնդի երեխաների աջակցության կենտրոն։ Կենտրոնում այսօր շուրջօրյա ապաստանում են 3-ից 18 տարեկան 42 երեխաներ։ Շրջելով կենտրոնի մասնաշենքում եւ ծանոթանալով երեխաների համար ստեղծված պայմաններին եւ մատուցվող ծառայություններին, քաղաքապետը նաեւ մտերմիկ զրուցել է երեխաների հետ։ Շնորհակալություն հայտնելով կենտրոնից ավալած գործունեության համար, քաղաքապետ Տարոն Մարգարյանը հատկանշել է, որ այն իրապես գնահատանքի արժանի գործ է կատարում։ Ուզում եմ ձեզ վստահեցնել, որ քաղաքապետարանը միշտ ձեր կողքին է եղել։ Գիտեք ինչ, այդ միշտ զգացել ենք։ Ես չգիտեմ, տարի չի եղել, որ քաղաքապետարանի ուշադրությունը չլինի կենտրոնի հանդեպ։ Հիմա էլ այցելությամբ ուղղակի շատ մեզ ուրախացրեցիք։ Կենտրոնում երեխաների առօրյան առավել լիարժեք կազմակերպելու նպատակով քաղաքապետի անունից երեխաներին ժամանակակից խաղային ատրակցիոններ ու անհրաժեշտ այլ պարագաներ են նվիրվել։